Լոս Անջելեսի մամաներ, հավաքվեք։ Ձեզ եկել եմ պատմելու Փասադենայում գտնվող Kidspace Museum-ի մասին, որը հիանալի և ապահով տարբերակ է երեխաների համար։ Առաջինը՝ տոմսի արժեքներից։ Երեխաների և մեծերի մուտքը 15 դոլար 50 սենտ է, 62-ից բարձրների համար 13 դոլար 50 սենտ, իսկ 1-ից ցածր երեխաների մուտքն անվճար է։ Կարող եք նաև ձեռք բերել ընտանեկան փաթեթներ, որոնք սկսում են տարեկան 145 դոլարից, կախված անձերի քանակից։ Իսկ եթե ստանում եք SNAP, WIC, CalWORKs, Section 8 կամ CHIP ծրագրերը, կարող եք ձեռք բերել փաթեթները տարեկան 65 դոլարով։ If you're happy and you know it, and you really wanna show it. If you're happy and you know it, clap your hands, clap, clap. Kidspace գնալուց անպայման ձեզ հետ վերցրեք սրբիչ, փոխնորչորը և եթե ցանկանում եք՝ ուտելիք, չնայած այնտեղից էլ կարող եք գնել։ Kidspace-ը յուրահատուկ է իր խաղի տեսակներով, որոնք շատ փոքր տարիքից երեխայի մեջ սերմանում են սերը դեպի ֆիզիկան և խաղի միջոցով սովորեցնում մի շարք ֆիզիկայի կանոններ։ Kidspace-ում ամեն անկյուն երեխայի զարգացման համար է։ Խաղալով զարգացնում են մանր ու խոշոր մոտորիկան, սովորում են շփվել, արտահայտել իրենց զգացմունքները և նույնիսկ ծանոթանում են երաժշտության հետ։ Մայիսի 22-ից մինչև սեպտեմբերի 13-ը օրը երեք անգամ կարող եք մասնակցել երգի և նվագի ժամերին կրակի շուրջ՝ 11-ին, 1-ին և 3-ին։ Kidspace-ը առաջարկում է նաև ամառային ճամբարներ, հնարավորություն նշելու ձեր փոքրիկի ծննդյան տարեդարձը և իհարկե ամսական հավես ու հետաքրքիր իվենթներ հատուկ երեխաների համար։ Իմ բայոյում կարող եք գտնել հունիս ամսվա օրացույցը։ Ուղարկեք այս վիդեոն ձեր ընկերուհուն ու գնացեք Kidspace-ը բացահայտելու ձեր երեխաների հետ միասին։